իսկինչ խորհուրդ ուզում տալ։ Երբ մեկին սիրում ես, դու պետք է իրան ընդունես նենց, ոնց ինքը կա իրականում։ Իրա բոլոր թերություններով ու առավելություններով հանդերձ։ Հակառակ դեպքում հիասթափությունը անխուսափելի է։ Դու իմ սիրո աշխարհ, թե ոնց դու իմ սիրտ մտար, ախր ինչպես ինձ գտար, հետաց տարար։ Սիրտս ասես քեզ համար, սպասեց այսքան երկար, որ մի օր քո շունչս գար երջանկանար։